Հարգելի պարոն Օրիխանյան, ուրախ եմ ձեզ տեսնելու համար։ Եվ այսօրվա հանդիպումը նախաձեռնել եմ հետևյալ տրամաբանությամբ՝ կցանկանայի լսել ձեր տեսակետները քաղաքական կյանքի հետագա ընթացքի վերաբերյալ և այն մասին, թե ձեր ընկալմամբ ինչ պիտի անենք մենք, որպեսզի արտախորհրդանական անդիմությունը, արտախորհրդանական ուժերը և կառավարությունը փոխադարձաբար ավելի լսելի լինեն և ավելի հասանելի, որովհետև փորձը ինչա ցույց տալիս, որ ամեն դեպքում քաղաքական շրջանակներում, արտախորհրդանական ուժերի շրջանակում և ընդհանրապես բոլոր քաղաքական ուժերը միշտ գեներացնում են որոշակի արժեքավոր քաղաքական բովանդակություն, որը շատ հաճախ աղմուկի պատճառով մնում է աննկատ և դրանից տուժում ենք բոլորս։ Եվ հետևաբար խնդիրը հետևյալն է, ինչպես անել, որ այն մտքերը, որ այն գաղափարներն ու առաջարկները, որոնք արժանի են ուշադրության, որոնք արժանի են քննարկման և առավելևս որոնք արժանի են իրագործման գործնական կյանքում, դրանք չկորչեն քաղաքական աղմուկի մեջ և մենք ավելի հասու և հասանելի լինենք այդ գաղափարներին։ Շնորհակալություն։ Դե որպես մարդ և կուսակցության ներկայացուցիչ, որը առաջիններից էր բարդ իրավիճակում հայտարարում արտերթ խորհրդարանական ընտրությունների անցկացման նպատակահարմարության վերաբերյալ, այն է համեմատաբար ավելի հանգիստ և սահուն անցումային շրջան ապահովելու համար հայտնի իրավիճակի բերմամբ, իհարկե պիտի այնուամենայնիվ ունեցած արդյունքով հանդերձ արձանագրեմ, որ այդ մեր նպատակին մենք հասանք, եթե կարելի այդպես ասել։ Ցավոք սրտի մենք հիմա ներկայացնում ենք Հայաստանի Հանրապետությունում ընդամենը 12,164 ընտրողի ձայն, բայց ունենք այն, ինչ ունենք, և խորհրդարանում աշխատելիս մենք ունեցել ենք հնարավորություն քննադատելու, ձեր իշխանությունը քննադատելու նաև ընտրարշավի և դրան նախորդող ժամանակաշրջանում, ու ըստ էության այն, ինչ արձանագրվեց ընտրողի քվեով, հավանաբար նաև նշանակում է, որ կառավարությունն ինքն է որոշելու այսուհետ լսել մեր ձայնը, մեր ասելիքը, մեր քննադատությունը կամ առաջարկները, որովհետև մեր քննադատությունը իհարկե շատ ու շատ ժամանակ տարբերվել է, եթե ոչ միշտ տարբերվել է այլ քննադատություններից, հենց բովանդակությամբ առաջարկներով, հարցադրումներով և այլն։ Ուստի եթե կառավարությունը գտնի նպատակահարմար ականջալուր լինել, դա էլ կդառնա հենց իմ կարծիքով այն հնարավորությունը, որը կբերի ավելի արդյունավետ փոխգործակցությանը, եթե այդպիսինը կարող է լինել, իսկ եթե ոչ, ապա առնվազն ժողովրդի ու երկրի համար նպաստավոր վիճակին հասնելուն։ Դե ինչ ենք մենք ցանկանում, իհարկե որպեսի մարդիկ թևակոխեն արդեն հարատև կայունության ընթացք, դրա պատասխանատուն իհարկե բոլոր ժամանակներում, բոլոր ժամանակների իշխանությունն է, եթե այդպես լինի, բնականաբար լավ, հասկանալով, որ մենք դեռևս լուրջ և ծանր խնդիրների լուծման առջև ենք կանգնելու ամբողջ երկրով հանդերձ և հասարակությամբ, ժողովրդով, ունեմ անձնական կարծիք, որ մարդկանց բացարձակ մեծամասնության առանձնապես չի էլ հետաքրքրում, թե ովքեր են պատասխանատու իրենց այս կամ այն ոլորտի կյանքի կազմակերպման համար կամ իշխանության հետ կապված առանձնակի տեղեկացվածության իմաստով, չեն էլ հետաքրքրվում, մարդիկ ուզում են ապրել կայուն կյանքով, մարդիկ ուզում են ապրել սոցիալապես իհարկե ապահոված կյանքով, առավել ևս առանց պատերազմի, առանց ցնցումների և այլն։ Եթե մենք մեր երկրում, մեր առաջարկներով, մեր այդ թվում նախընտրական շրջանում հնչեցված ծրագրային դրույթներով կարող ենք նպաստել Հայաստանի Հանրապետության զարգացմանը, դա մեզ համար կլինի գոհացուցիչ։ Ես իհարկե խոսում եմ Ալիանս կուսակցության անունից, որովհետև մենք ձևավորեցինք ուշագրի հիման վրա միասնական նախընտրական ցուցակ երկու կուսակցություններից և մի քանի այլ կուսակցությունների ներկայացուցիչների կազմից բաղկացած, բայց վստահ եմ, որ
կարծիքս կիսում են նաև մյուս գործընկերները, ովքեր մեզ հետ մասնակցել են, կամ կվստահեմ նաև շատերը, ովքեր այդ թվում մեզ հետ չեն մասնակցել, բայց առնվազն բանակցել են, իսկ ում ձեռնտու չէ Հայաստանի Հանրապետության մեջ կայուն զարգացման ընթացքը։